Պարոն, այս ամփոփ նաև կալանքով ավարտվեց, ինչ կասեք այս մասին, որ մեզ համար անսպասելի բացասական որոշում է, որը միանշանակ բողոքարկելու է մեր կողմից, քանի որ մենք հիմնական ակցենտավորումը կատարել էինք հիմնավոր կասկածի բացակայությանը եւ իրականում այս պայմանը գտնենք, որ հիմնավոր կասկածը արդյոք չէ, սակայն դեռևս դատարանի որոշում չի տրամադրվել, միայն խաղվածքը հրապարակվել, կծանոթանանք որոշմանը, մեզ շատ հետաքրքիր է, թե դատարան ինչպես է պատճառաբանել հիմնավոր կասկածի արդարացումը։ Միանշանակ բողոքարկվել է այս կանոնը։